Տաթև ջան, ծավը տանեմ հերիքը էլի խմես, հաճախորդներն ինչ կմտածեն, տնորենը նստած հարբում է։ Ռուբեն, որտեղ ես տեղ հաճախորդ տեսնում։ Ինչ։ Չկա վիսկի, չկա հաճախորդ։ Ակրատ։ Իսկ սրան ինչ կասես։ Այս սրճարանում Մկրատի հետ կապ ունեցող միակ մարդը ես եմ։ Այս Մկրատը ինչ ես բերել։ Դուք չուզեցիք երեխեք։ Սարոյի ճարգումա, ինչ ուզենք բերելու ես։